Սննդի վերաբերյալ հարցերը շատ են, կարտոֆիլ ուտելով կարող են ճարպեր այրել։ Օսլան խանգարում է։ Միանշանակ կարող ենք ճարպ այրել, այստեղ արդեն հարցը այլ է, ինչ ձևով ենք պատրաստում կարտոֆիլը եւ ինչ քանակությամբ ենք ընդունում։ Այսինքն, եթե օրվա մեր սննդակարգի մեջ ներառենք աերոգրիլի օգնությամբ պատրաստված կամ ջեռոցում պատրաստված կարտոֆիլ, մեզ ընդհանրապես չի խանգարի, որը որ ներառում ենք մեր օրվա կալորիաների մեջ։ Բայց եթե արդեն անցնում է բարձր վերամշակում, դա արդեն կարող է խանգարել եւ հանգեցնում է տրանսճարպերի կուտակմանը։ Կարտոֆիլի օսլան դա արագ մարսվող ածխաջուր է, որը էլի ճիշտ քանակությամբ չի կարող խանգարել մեր մարզումների որակին։ Նաև կարող ենք ընդունել որպես մարզումից առաջ լավ էներգիայի աղբյուր։ Բացի այդ, հաշվի առնելով, որ կարտոֆիլը պարզ ածխաջուր է, սրան գումարվում են նաև տրանս ճարպերը, այնպես որ խուսափեք տապակած կարտոֆիլից։